Շատ յուտյուբյան հետևորդները unboxing։ Արևտրի վիդեոյա գնացին։ Քո էսպիսի տոպրակ եմ վերցրել, այստեղ հացա 4 հատ, քարի հացա։ Ու ասեմ, որ ուտելու բան տենց շատ չեմ առել, այսօր ավելի շատ տնտեսական բաներ եմ վերցրել։ Նասկիներ եմ վերցրել, որովհետև Google-ը մեր նասկիները ամբողջ վերացնում, հա, տեսեք։ Ինչ նասկիներ եմ վերցրել։ Բավականին մատչելի էին, կարծես թե հայկական արտադրության էին։ Սա 300 դրամ է, ջաձի համար եմ վերցրել։ Ինքը այտենց կարճ նասկիներ, բաների տակից շատ լավ է, էլի լինում չարողների տակից։ Միապել ես գույն շատ զարմանալի էր, ես գույն նասկի բաբշե չեմ կարողանում ճարել մեր մոտից, այսօր կար։ Դրա համար անպայման վերցրեցի։ Ձեզ նայ ես գույնը։ Հա։ Նույնիսկ համար եմ կարճ վերցրել, որ պապայի հետ հագնի։ Ես սենց վերցրել եմ խառը, որ մեկս կհակնի սպիտակ, ինձուանիկիս եմ էլի վերցրել կապույտ, այդպես։ Ուրեմն բաժակ, որ բանցանեմ, այդ ձմերուկ պետքացանեմ, բրիտվա եմ վերցրել մեզ, ես ենք մենակ օգտագործում, սիգարետ ձյազին, կակաբուչնը, բես պրծունում են չէ սիգարետները, երեխեքին ռիզինկաներ եմ վերցրել, սենց իրանք շատ են սիրում զբաղվել այդ ռիզինկաներով, վերցրել եմ մեզ համար սուրճ, 2 հատ պինդ, 2 հատ մակ, վերցրել եմ հավկիտ, 10 հատ, դեվ անպակասա էլ, ի գիտեք հավկիտը, 10 հատ հավկիտ, անտիպերսպիրանտ, լավն են այս ռիկսոնաները, մայոնեզ, Ես շատ դուրս եկավ անցած անգամ բայազետի ես բանը, գարյադինը տուշոնք են էլի, սենց ուղակի վերցրել եմ, չգիտեմ հիմա երբ ուտենք, պրոստը։ Տուշոնք է ասել։ Աղբի համար տոպրակ եմ վերցրել մեծ շատ, վերցրել եմ կարմիր բիվար, աղացրած քաղցր, ու սենց շատ սիրուն աղամամներ էին վաճառում, ընդամենը 300 դրամ, վերցրել եմ մի հատ աղ, մի հատ pepper, salt pepper, տեսեք ինձ սիրուն է, ու լավ խոշորա էլի, շատ տարողունակա։ Հաջորդը զուբա չիստկա ու մեկ էլ ձյաձին զաժգալկա քրիկետ։ Միատ դուր սիրտս, տեսեք, այսպես, այսքանը, ասինք հաց ուտելու։